Հայոց Մեծ Եղեռնը չի մոռացվել ու չի մոռացվի։ Տարիներն անցնում են իրար հաջորդելով։ Սակայն հայ աչքերի թախիծն ու սրտում մոխրացած կանթեղը դեռ ծխում է։ Բազմահազար բանաստեղծություններ, երգեր են գրվել հայի վիշտը հիշեցնող, իսկ շատերն էլ բերանից բերան հասցել են մեր օրեր։ Ու մտավորականներից շատերը կտարածեն դեպի հեռուներ։ Ահա նրանցից մեկը։ Ապրիլի 24-ին 1915 թվականի Մեծ Եղեռնի հուշաքարին ծաղիկներ խոնարհելուց երգեց Կամո Մկոյանը։ Ну, այս երգը երգից ով որ սովորի եւ լսի, նա ինքը կհասկանա, որ դա 15 թվի Եղեռնից հետո հորինված երգ է, որովհետեւ նկարագրում է բառերը, դա բառերից հետո ինքները թող հասկանան։ Թէ հայրենեաց պսակադիր գողտրիկ քնարք լռել են, երկնից թող գան անմահ հոգիք, հայոց քաջեր պսակել։ Երկնից թող գան անմահ հոգիք, հայոց քաջեր պսակել։ Մասեաց գագաթ թող գան պատմեն, երկնից գունդ-գունդ հրեշտակներ, Աստուած իջեալ է Հայաստան, հայոց արիւն հոտոտել։ Արծուիկ բազէք Հայաստանեաց եւ արագիլ ամրան հուր, դուք հսկեցէք մեր աշխարհին, մինչեւ հայոց գագարում։ Լուսին, լուսին, աչքով տանքուն, դու պահպանէ մեր շիրիմներին, մինչ ծիծեռնակաց երթալն ու գալ, մինչեւ հայոց գագարում։ Ну, կարևոր բան չէ, այսքանը ասի, ինքը վեց տուն է ինչ ընդամենը, ես տարել եմ Հայրիկ Մուրադյանի մոտ, մի 30 տարի առաջ է եղել։ Գտել եմ նրան Պոլիտեխնիկ ինստիտուտի ակումբում, արտասահմանյան ուսանողների հետ էր պարապմունք անցկացնում էին, հավաքարարին ասացի, որ ասա թող ջավախեցի, մի հատ մարդ է եկել, չես կան եկավ, կուշտս նստավ, երգեցի, նու բարձր չէ, այնպես որ ինքը լսում է, կուշտս է։ Ասաց, դա ես ուրիշ եղանակով եմ երգում, բայց դա էլ պահպանեցեք։ Ուրեմն, ասենք, ժողովուրդների մեջ ձայնագրում են, գնում են, սա Արարատի դաշտավայրի ժողովուրդ է, սա ուրիշ տեսակ երգ է, եթե այս տարբերության։ Հիմի խո չի կարող, նա այդպեսով նա հանդես է եկել ժողովրդի առաջ։ Հիմի խո չի կարող, են քցե, սա վերցնե, ուրեմն օգտագործե։ Ասաց, լավ կլինի, որ դա էլ պահպանեք։ Նու, դրա համար ես ուզում եմ, որ եկուս կարող ես էլ չլինեմ, այդ երգը այդպես էլ հեչ մեկը չի գիտենա։ Ցավը բոլորինս է, կորուստը հայ ժողովրդինը։ Աշխարհի որ ծայրում էլ լինի, միշտ կհիշատակվի հայի ճակատագրի սև ժապավենը։ Ապրիլյան այս օրերին բանաստեղծուհի Սիլվա Սիփանուհին միշտ այցելում է Նինոծմինդա ու արտասանում ոչ միայն իր, այլև իր ամուսնու Գուրի Եթերավետիսյանի գրած բանաստեղծական շարքերից։ Հայոց Մեծ Եղեռնը պետք է ընդունեն ողջ ազգերը։ Պետք է մենք դուրս գանք զոհի եւ զոհվողի կարգավիճակից։ Հիշենք հայտնի մեծ գրող Կռիլովի առակից։ Ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավորը, բայց մենք ինչի չպիտի լինենք ուժեղ։ Այս Մեծ Եղեռնը ողջ ազգերի ամոթն է, խայտառակությունն է, բոլոր մեծ ազգերի ճակատներին կնքված արյունոտ վերք է, որ երբ էլ լինի պիտի պատասխան տան արարչին։ Աստուած եթէ ներեց թուրքին գուրի եթերն է գրել, աւելի մեծ պատիժ տալու համար ներեց։ Եւ մենք ներեցինք մեր թշնամուն, գույր ներումը մահ է բերում։ Ամենաճիշտը, ամենակարեւորը միաբանվել է։ Պետք է միաբանվի մեր ժողովուրդը, մեր ազգը, մի բռունցք, մի ուժ ենք դառնալու, որ կարողանանք ապրել այս հողի վրա։ Ամենից առաջ մենք պետք է ունենանք մեր հզոր զինանոցը։ Մենք պետք է կարողանանք մեզ պաշտպանել եւ ողորմություն չխնդրել ուրիշ ազգերից։ Ամենակարեւորը դա է։ Ես կուզեմ գուրի եթերից մատուցեմ բոլորիդ «Հայոց սանամայր» բանաստեղծությունը։ Քույր Արուսեակ իմ աջակից, ձախս մնաց չարից զարկված, իմ արիւնը տուի ազգիս, վերքիս տեղից լոկ ջուր գնաց։ Ջուրն ելել է հեղեղ արել, իմ խեղճ ցեղը ձեռքից գնաց, ով արարիչ ձեռքդ բարի, գերդաստանս հոյսիդ մնաց։ Իմ քրքրված տապանն ուր է, քո խորանի լոյսին մնաց, թուրք եղեռնը ինձ չհաղթեց, ճերմակ ջարդը արցունք ու լաց։ Իմ նեղ օրից չարը զարթնեց, հայոց հողս աղկուտ գնաց, հողիս բերքը Նեռը խլեց, ավերումը ցեղիս մնաց։ Քույր սանամայր, աջիս պահպան, ինձ դավաճան ձախս մնաց, ձախում սիրտս է անպահապան, խոցվեց, ջրի հեղեղ գնաց, ով արարիչ, փրկիչ, բարի, ցեղս քո սուրբ նավում մնաց, տապանս ուր իջևանի փրկող սարս, Նեռին մնաց։ Հայոց վիշտը անհուն մի ծով, խավար մի ծով ահագին։ Էն սև ծովում տառապելով լող է տալիս իմ հոգին։ Մերթ զայրացկոտ ծարս է լինում, մինչև երկինք կապուտակ, ու մերթ հոգնած սուզվում, իջնում դեպի խորքերն անհատակ։ Ոչ հատակն է գտնում անվերջ ու ոչ հասնում երկնքին։ Հայոց վշտի մեծ ծովի մեջ տառապում է իմ հոգին։